Արվեստին երկու հրեշ են սպառնում. Նկարիչ, որ վարպետ չէ, և վարպետ, որ նկարիչ չէ. Բայց եթե նա և վարպետ է, և նկարիչ, ապա նրա ստեղծագործությունը ինքնատիպություն կունենա և կացանագրվի, կգնահատվի. Ինձ համար գեղանկարչությունը մտավոր պրոցես է. Եթե խորանանք ճանաչված գեղանկարչների ստեղծագործությունների մեջ, ապա անմիջապես նկատելի է դառնում աչքի և վրձինի մտքով զինելու նրանց ցանկությունը. Գեղանկարչի համար շատ կարևոր է գոնե մի քիչ մարգարե լինել.